Չեմ վստահում այն մարդկանց, որ օգտագործում են էս բառերը, որովհետև էդ բառերը իմ վրա ազդում են։ Առաջի բառը՝ շատ։ Շատ սիրուն է, շատ համով է, շատ լավն է։ Նյարդային բոլոր բջիջների վրա շատ է ազդում։ Շատ բառը։ Ամեն անգամ այդ բառը լսեց, ուզում եմ սենց բուլինգի ենթարկեմ, սենց ուզում եմ գազլայթինգ անեմ, հասկանում եք։ Որ մեկը ասում է, հա, շատ սիրուն է, ես ասում եմ, հա, շատ սիրուն է, շատ, հա։ Ինչի հետ են համեմատում, որ ասում են շատ սիրուն է։ Ինչի հետ է համեմատվում։ Ինչի հետ է համեմատվում։ Այս բառի դեմ ոչինչ չունեմ, ուղղակի ինքը սենց թեթև toxic vibe է տալիս, այդ իսկ պատճառով իմ վրա ազդում է։ Ողջույն։ Ասեք, որ ողջույնը սենց թեթև յախիդնի բարևն է։ Մի հատ էլ զգացեք ողջույնի vibe-ը, ողջույն ու բարևի։ Բարև։ Զգում եք, չէ՞։ Զգում եք, սենց զոքանջ բարև է։ Իմ մոտ նես պայծան, որ ողջույնից հետո վատ ինֆորմացիա պետք է տան։ Բժիշկ ջան, ես ապրելու եմ, ասեք էլի։ Ողջույն, չէ։ Այդ էս լուր եմ ես սպասում, երբ որ ինձ ասում են ողջույն, ոնց ես ասեմ։ Նու էլ ինչ օրինակ բերեմ, տենց ա հնչում ինքը։ Հուսով եմ ոչ մեկին չեմ նեղացրել, բայց այս բառերը իրոքից իմ վրա ինչ որ չափով ազդում են։